Հայկական կարմիր խաչ ընկերության ներսում հաստատված բարոյահոգեբանական իրավիճակը ունենում է նաև իրավական հետևանքներ։ Հիշատակելով այս մասին, փաստաբան Լևոն Բաղդասարյանը նաև հիշեցրեց, ընկերությունը նախորդ դարի 90-ականների սկզբին հիմնադրվել է Մխիթար Մնացականյանի ջանքերով։ Այսօր արդեն իր ուրույն դերն ու նշանակությունը ունեցող կառույցը համարվում է տարածաշրջանի լավագույն հասարակական կազմակերպությունը։ Ոչ մի երկիր իզորում չէ, միայնակ դիմակայելու խոշոր աղետների, սպիտակի զարուրելի երկրաշարժի օրերին մեր հայրենակիցները զգացին, որ մենակ չէ, այդ տառապանքի վշտի մեջ և ավելի մեծ առաքելություն կյանքում, քան մարդասիրությունը, չեմ կարծում, թե կարող է լինել։ Մխիթար Մնացականյանի ղեկավարած հայկական կարմիր խաչն ունի նախագահության խորհուրդ, որի կազմում ընդգրկված են վաստակավոր բժիշկներ, տնտեսագետներ ու իրավաբաններ, մարդիկ, որոնք ամենալավը գիտեն, թե ինչպես պետք է օգնեն մարդկանց։ Կառույցը ղեկավարվում է հենց այդ խորհրդի կողմից, սակայն դրանից զատ գոյություն ունի նաև գործադիր մարմին։ Ոչ ավել, ոչ պակաս, գործադիր մարմինը որոշում է, որ նախագահությունը լավ չի աշխատում, և նախագահ պետք է լինի, այսպես ասած, գործադիր մարմնի ղեկավարը։ Իրավական հարթության վրա նախագահություն անդրադառնում է ամեն ժողով և հրավիրում է, ասում է առաջինը, որն է պատճառը, որ դու տարեկան հաշվետվություն չես ներկայացնում, որն է պատճառը, որ հաջորդ տարվա բյուջեի քննարկումը դու չես ներկայացնում։ Նախագահության խորհուրդը գործադիր մարմնի ղեկավարին հիշեցրել է բարևարկության կանոնները, ըստ որի, եթե նախագահությունը թերացել է իր գործում, պետք է կանոնակարգի համաձայն օրենքով թույլատրելի ճանապարհով վիճարկի նախագահության գործողությունները։ Հաշվի առնելով այս և այլ թերություններ, խորհուրդը որոշել է պաշտոնից հեռացնել գործադիր մարմնի ղեկավարին, այսինքն գլխավոր քարտուղարին։ Նախագահությունը, որը բարձր մարմինն է, որոշում է կայացրել հիմնավորվա պատճառաբանված, ասում է, քեզ հեռացնեմ աշխատանքից, իր ստեղծած կառույցով, իր նշանակած անձին հանում աշխատանքից, եթե դժգոհես, օրենքով սահմանված կարգով, չարգելված եղանակով քո գործառույթները վիճարկի։ Գործադիր մարմնի արդեն նախկին ղեկավարը արհեստական խոչընդոտներ է ստեղծում, փակել է աշխատասենյակի դուրն ու որոշ աշխատակիցների հորդորել չներկայանալ աշխատանքի։ Պատմում է փաստաբանն ու հավելում, թե աշխատասենյակի դուրը բացելու և թե անօրինական աշխատանքի չներկայացողներին աշխատանքից հեռացնելու իրավական բոլոր հիմքերը կան։ Ըստ Բաղդասարյանի, գործադիր մարմնի արդեն նախկին ղեկավարի հակաօրինական վարքագծի հիմքում իշխանության հովանավորչությունն է։ Փաստաբանի գնահատմամբ իշխանությունը ցանկանում են նման կայացած կառույցի հիմքերը խալխլել միայն այն բանի համար, որ կառույցի ղեկավարը իրենց հովանավորյալը չէ։ Անթույլատրել է կայացած կառույցների տակ դնել, այսպես ասած, ռումբ և պայթեցնել միայն նրա համար, որ ցանկություն կա կամ իրենց մարդը պետք է լինի, կամ եթե իրենց մարդը չի լինի, այդ կառույցը անհրաժեշտ չի։ Ես չունեմ ապացույց, բայց պարտավորություն ունեմ հայտարելու, որ այսպես ասած, խժդժությունների ետևում տեղեկացրել են, որ կանգնած է առողջապահության նախարարը։ Եվ եթե նման բան չկա, պաշտոնապես թող տիկին նախարարը հայտարարի։ Այս գործընթացները կարող են բացասաբար անդրադառնալ հայկական կարմիր խաչի գործունեության վրա, զգուշացնում է փաստաբանն ու տեղեկացնում։ Խնդրի վերաբերյալ իրենց մտահոգություններն են հայտնել նաև միջազգային դոնոր կազմակերպությունները։ Տաթևիկ Աբրահամյան, Զորհաբ Քարամյան, ժամը լրատվական։